Արդեն մոտենում է ցրտաշունչ ձմեռը։ Չնայած նրան, որ Նինոց Մինդայի բնակչության մեծ մասն ապահոված է բնական գազով, սակայն այս տարի ֆինանսական անկայուն վիճակից ելնելով շատերը ստիպված են նորից վերհիշել 90-ականները եւ բնակարանները տակացնել վառարաններով։ Թույսի մեջ վառեմ, աթարի։ Գյուղում եք ապրում։ Հա։ Որ գյուղից եք։ Գանձա։ Վառարան եք վառում թե գազային կացա։ Վառայի։ Իսկ վառելիք արդեն պատրաստել եք։ Չէ հերը։ Իսկ հնարավորություն ունեք ֆինանսական։ Հուրցի, չէ, հուրցի։ Իսկ կար ինչա ֆինանսապես իքենք, օգտվենք։ Այսինքն դեռ պատրաստ չեք ձեզ։ Չէ։ Իսկ քարածուխ եք վառում թե փայտ։ Փայտ։ Բան, աթար ավելի շուտ։ Գաղտնիք չէ, որ մեզ մոտ ձմերը բավականին խստաշունչ է, և եթե մնացած երկրներում ձմերը 3 ամիս է, ապա մեզ մոտ այն տևում է մոտ 6 ամիս, և մեր բնակիչներին ֆինանսապես բավականին դժվար է այդ 6 ամիսների ընթացքում ապահովել իրենց տան ջերմությունը։ Եվ եթե ձմերը երբեմն սովորականից ավելի ցրտաշունչ է լինում, ապա մեր բնակիչները ստիպված են նման դեպքերում վառել կրկնակի գազ կամ վառելանյութ։ Նու համեմատած անցյալ տարվա վրա, այս տարի մեկ չգիտեմ դժվար է ձմեր վատագնացնել, ինչու՞ համար, քանի որ իսի կորոնավիրուսն եղավ ժողովրդին դուրս չէր թալը, բան, այդոնք սա ազդեց իրանց բյուջեին վրա, հերուսինք թե շատ մարդիկ այս տարի դաժե կնան, շատ մարդիկ անգամ բաքսի է չվարին, քանի որ տանը ունեցած բյուջեն հերիք չեն է, ժողովուրդը դուրս չեն գնացել։ Հիմնականում մեր ժողովուրդը միշտ է աթարը փեդը, այս տարի փեդն եք չգիմ գանիրների դժվար ելնա, բայց թամբել մարդուն համար հեշտ մի անգամ է վարելիք չի եղի, աշխատող մարդուն համար վարելիք շատ, կոնեկ ես քանի անգամ նկատել եմ մարդիկ սաղ սարերին տաշտ կբերին, այդիկ ճիշտ ձև է, համ բաքսին ունին, համ փեշկ ունին, դարած փեշկը գվարին, ձեմեր վատի 2-3 ամիսը բաքսին գվարին, ես ճիշտ կյանա դիմոնակ, ասենքեմ ես գազդի, բաքսի դվարեմ, բայց եթե աստված մի առասցե, եթե հանգարտեսի խորհրդ համիրն եղավ, ես պատերազմը, եթե բիջդանը գազը կյադրեցին, չդենք իշտ ենենք, գազը պեշկ է չունիմ, համեմատական մի էր ժողովրդը, աթարը ես մատածեմ գտ արդեն ունին, պետ բերերն ես տարիք չգմ դժվար է, պարա չգը, բայց նորենք կերգնեմ, թեմբել մարդուն համար, հեչ մի բանըմ չգը, աշխատող մարդուն համար ամեն ինչ կա, սա գարունը տունը նեստինգը աթար չենեն, գեզետ կենեն, երկաթ կով ունեն, այդ կովին կաթին փարան կառնեն, պետ կառնեն, գալող տարի երկու կովը կաթին այդ պարտ կգփագեն, թեմբել մարդուն համար չգա հեչ մի բանըմ։ Ես մտածեմ, որ արդեն երևի 80-90% պատրաստ են, եթե որ բաքսի դիվարը, եթե որ միջոցներ ունի, զատունիկը չի մտածում, եթե որ նորին կերնեմ, գազ նոր չեղավ, ես փեշ չունեմ դաներու, տիղ չունեմ դաներու, իշտերեմ չի դիմ։ Մեր գյուղը գազ չկա, մենք կոգտագործենք բարավոյ գվարենք, կոգտագործենք քարածուխ։ Իսկ ինչքանով եք պատրաստ, արդեն գնել եք վառելիք։ Չէ, քարածուխը դեռ չենք կրել, բայց գնենք։ Իսկ հնարավորություն ունեք։ Ունենաս չուննաս վարելիքը, կարևոր բան է, պիտի գնես։ Գյուղում ընդհանրապես աթար գվարեն, կովերը շատ են, ամեն մարդ մեր 20-30 կով ունի, իրեն աթարը գվարեն։ Որ գյուղից եք։ Արելովկա։